Bari yere kobolorin. Ես արդեն չգիտեմ, ես չեմ հասցնում արդեն մի քիչ առաջ գալիս ենք պարտադիր պատվաստումների դեմ ակցիայից մինչև ակցիայի դուրս գալը իմանում ենք որ ամսի 21-ին պետք է գունագեղ լավ տրամադրություններով ուրախ տղեկի մի տարին հլը չլրացած արդեն տոնախմբություն անեմ ակցիայից գալիս ենք մտել եմ Facebook հիմա էլ լուրերա ստորագրելը Տիգրան Աշենն ա տվել մեկը գրում ա հաստատի մեկը գրում ա հերքի ոչ հաստատում կա ոչ հերքում կա Ժողովուրդ իմ կարծիքով ես ձեզ կվիրավորեմ եթե ասեմ ոտի հելեք ինքնասիրություն ունեցեք գիտակից եղեք ես այն մարդկանց ով դրա կարիքը ունի իրանց փոխարեն ամաչում եմ որտեվ Նորմալ մարդուն եթե ամեն օր բզես, ասես գիտակից եղի, թասիբ ունեցի, իմ կարծիքով նորմալ մարդու համար է դա մեռնելիքը։ Ես չեմ ուզում ամեն օր վիրավորեմ մարդկանց ասելով ոտի հելեք, ասելով գիտակից եղեք, անհատականություն եղեք, թասիբ ունեցեք, բայց չասելով հանդերձ ինձ օր-օրի մի վախա տանջում, որը ամեն ժամվա հետ մեծանում է։ Ես այսօր վախում եմ մենակ մի բանից, ես չեմ վախում ոչ ադրբեջանցուց, ոչ թուրքից, ոչ իշխանություններից, ես ոչ մի բանից չեմ վախում։ Ես վախում եմ մենակ հիասթափվելուց։ Ես վախում եմ մենակ ներքուստ կոտրվելուց։ Կոտրվելու հիասթափվել այն բանից, որ հասկանաս չէ մարդիկ կան ու մեծամասնություն։ Ում հա պետք է խնդրես, հուշես, բզես, որ թասիբ ունեցի, ոտի կայնի։ Ախր Ես եթերին էլ պետք է չհասներ ամեն ինչ, որ ես այսքանը չասեի, բայց ես ուզում եմ հասկանամ ինչ են անում մարդիկ, ես զուտ որ չանջատվի էլ, ինչ են անում ամեն օր մարդիկ հետևելով այս լուրերին, ես չգիտեմ հիմա ինձ ով նայում, բայց յուրաքանչյուրը տասելիքս վերցրեք հենց ձեր վրա։ Մենք չգիտեմ, ձեռով եք հեռախոսը պահեք, կոմպյուտերի դեմն եք, մի պահ մենք ձեր մարմնին նայեք, հասկացեք, ձեզ եմ ասում։ Մտար օրինակ Facebook կարդում ես, ստորագրելա Տիգրան Աշենը տվելա։ Ինչ ես այդ պահին զգում ու մտածում, ինչ ես անում։ Ֆռում ես շուտ կողքինի ասում ես արա հալսարան նայ ես էլ տվեց հետո ինչ ես անում ինչ ես ուզում անես ենթագիտակցանդ մեջ դնես հիմնավորես արմատավորես որ մի օր էլ Երևանը տա ադեկ թողենք կետանք այն Ամերիկա բարեկամ ունենք ընկեր ունենք Ռուսաստան մենք եթե տենց եք մտածում այդքանից հետո էլ հարց տվեք էլ ինքներդ ձեզ Կապ չունի ձեր տատեր ու պապերը կենդանի են թե չէ, բայց չեք ամաչում ձեր տատուց ու պապուց։ Մի գրամ գոնե ամոթ չկա ձեր մեծացող երեխու առաջ, պատասխանատվություն, ուզում եք քեֆանեք, ուզում եք ուտեք, խմեք, ես էլ եմ ուզում։ Եկեք սաղ չարիքը վերացնենք, համահայկական քեֆանենք։ Կործերածը վերադարձնենք, համահայկական տոնախմբություն անենք։ Բայց ոչ թե սաղ կործնելով,
մեծամասնության գլուխը կախ Etank ամսի 21-ին գունագեղ տոնախմբության ինչներիդ վրա անտեսելով ու չզգալով հայ ցավը դու որպես հայ քեզ հարգում ես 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 խոսքս բավարար չի վերաբերվում այն զանգվածին այն բիո աղբին որ ես մի անգամից պետք է մտնի ասի բանա Ուզում եք բան փոխվի, ուրեմն արա անես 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 կոմենտներ ու նամակներ եմ ստանում, տենում։ Մեկը գրելա՝ «Պարա, բեք մնացը»։ Յանի որ ակցիա է կանում, բան։ Չէ, այ ուխտ։ Պարապ մնայի, հոպես քեզ մի բան կպատասխանեի։ Ես այնքան զբաղված եմ, որ դաժե քեզ պատասխանելու ժամանակ չունեմ։ Ու սենց այնքան են գրում։ Մեկը գրել է սաղ աշխարհն է տենց խիղ դուք հել է կորոնային բանին դեմ հողերի հարցով հել եք այնա լուրերա ֆռում որ հողերը տվել է ո՞ր մեկը տա հելում այդ գրողներից մեկը ռուսաստան պարկած թքումը պատալոգին թուկը ծորումը դեմքին լոգ սպարապ լրվելա գրել է այս լույսի բանակը լրիվ աբսուրդ է խի տիրուտ մերը խի որ ոչ մի քաղաքական պապա չունենք մենք դաժե հովանավոր չունենք արա լուիսի բանակում ով գրանցվել է ամեն մեկը իր ջեպից իր ունեցածի չափով ով ինչը կարում ոնց կարում հասցնում անում են որտեվ սաղս ուղակի պատրիոտ հայ ենք դրա ինչն է աբսուրդ այ ուռու գլուխ բայ ինչ էիք ուզում ոնց էիր պատկերացնում անպայման մեկի պրոյեկտը պետք է լինենք, հա։ Չնայած լիքը ուրիշ հաստագլուխներ էլ, ինչ ասես, ում ասես, կպցրին մեզ։ Մեկ ասում է Քոչարանի մարդիկ են, այն մեկ ասում է սրանք դաշնակ են։ Այնի բավարշի ասում է Սորոսական են, մեկը մասոնական են։ Արա մենք հայկական ենք, պրոստը հայկական։ Պրոստը հայ ենք։ Հայ Ովի տարբերություն լիքը հայի ունի կամքի ուշ հրաժարվի ցանկացած վախից ունի ինքնասիրություն ունի համառություն նպատակասլացություն սրտում ունի ցավ յուրաքանչյուր հայի համար դաժե այդ ուռու գլուխի համար որտեվ ես ցավում եմ որ իմ ազգակիցը կարա դատարկ գլուխ դեբիլ լինի որ մի հատ էլ զուտ հայ մարդու շահերից գաղափարախոսություն կազմես ինքդ պատրաստ ես իրա փոխարեն ամեն կրակ քո վրա վեկալելու ինքը մտնի գրի էսի աբսուրդ է ոնց կարա սենց բան լինի հեքիաթներ է որ խոսում ես հայքը վերադարձնելուց ասում է հեքիաթ է բայց որ եղած երկիրը կտոր կտոր տալիս են դա հեքիաթ չի то есть Այն ինչ ի վնաս մեզ է, ի օգուտ մեր թշնամուն, այդ մեր թշնամու համար հեքիաթ չի, իրականություն է։ Որտեվ կոպես ուռու գլուխները լիքն են։ Բայց երբ որ մենք ենք ձգտում նույնը անելու, դա հեքիաթ է։ Ու դու դրա մասին դաժե բարձրաձայնում ես։ Ու դու իրականում որտեղ ես, դաժե Հայաստանում էլ չես։ Մի հատ 24 ժամ նվիրի, արի կողքս եղի։ Կողքս եղի տես ոնց ալում չքնել ոնց ալում վիզ դնել առանց մի գրամ շահի ոնց ալում ուղակի հայ մարդ ըլնելը հլը տենամ էլի տես կխոսաս մեկը ամերիկա մեկը ռուսաստան մեկը եվրոպա շոկին կանդիցաներով ծրտին փեջի մոտ կայֆոտ նստած են այն մեկը ասում է սրանց պետք է գյուլես Բանը խորտներ են տալի։ Բայց ինքը որտե՞ղ է, ինքը պլյաժում է։ Սրան պետք է սենց անես, նրան պետք է նենց անես։ Դա եկեք, արեք։ Եկեք արեք, յուրաքանչյուր հայանպաստ գործ անողի կողքը կանգնած եմ։
վտանգ ունես վրդ այդ կվեկալեմ իմ վրա։ Բարի արա, եթե չէ հերիքա մեծ մեծ փրթեք։ Մեկ էլ ֆինտի պերսովի պրիչոսկեքով գյադեքը, որ կոմպիցեյան չեն էթում, մտնում ինչ ասես գրում են։ Ինչ եք պայքարում, ձեզ դրել եք ռեմբոյի տեղ, ես իմ ինչեր են գրում։ Ես մի բան կասեմ, ես կշարունակեմ չցանկանալ ձեզ վիրավորել ամեն անգամ ասելով թասի բունացեք։ Ես կշարունակեմ չցանկանալ ամեն անգամ ձեզ վիրավորել ասելով գիտակից եղեք։ Բայց այդի չցանկանալով հանդերձ ես ձեզ ասում եմ, գիտակից եղեք, թասիբ ունեցեք ու պատասխանատվություն ձեր պապերի ու տատերի առաջ, առավելապես ձեր մեր բոլորիս նոր աճող սերնդի առաջ։ Ես չեմ պատկերացնում նենց տեսակ հայի, որ կարա ամսի 21-ին հելնի գունագեղ տոնախմբության։ Ես չեմ կարա այդ գունագեղ տոնախմբություն կազմակերպողներից մինչև դրան մասնակցողների մեջ թշնամի չտենամ։ Ես չեմ կարա Եռաբլուրում պարկած տղեկի հիշատակը չհարգողների մեջ հայտենամ ազգակից։ Այն հայը, որը չի զգում է ցավ ու կարա դաժե մի տարին չլրացած արդեն գունագեղ տոնախմբությունների մասին մտածի, այնի թուրք էլ չի։ Դրանք սաղ պրիմատ են, պրիմատ, ամեոբա, ուտեն էթան զուգարան քնեն, ուտեն էթան զուգարան քնեն։ Գինու փառատոն լինի ձրի, դարմայատիպես լցվեն, տեղի թալու շորերը հակնեն, սրաները մոտ կուրաժի տլնեն, աղջկեքի մոտ գլուխ գովան, որ կյանքում զենքը չեն բռնել, դե թքած սահմանների վրա, ես ուժեղ տղա եմ, Ջորջո Արմանի ականջող եմ հագնում, գինին մատիկներս կանացիորեն բաժակը բռնած ընպում եմ, մաչո եմ, չմո եմ, դրա ով եք դուք վաբշե։ Արդյոք դուք իրավունք ունեք հայկական հողի վրա վայելչանք ապրել, հայկական հողի վրա վայելչանք իրականում ապրելու իրավունք ունեցողի հետ հավասար, նույն օդը շնչելու իրավունք դուք չունեք։ Երբ որ օրը գա, երբ որ ես այդ իրավասությունը ունենամ, ես համոզվա մի բանում, որ մեզ ոչ թե իշխանափոխություն է պետք, էդ էլ է պետք, բայց մեզ ժողովրդա փոխություն էլ է պետք, ու ձեր նման բիո աղբը առաջինն է ակսորվելու իմ երկրից, իմ տնից։ Դուք լծվել եք իմ տան մեջ ու պրոստը տհաճ ձևի խանգարում եք։ Ես կոչ եմ անում յուրաքանչյուր դիտակից թասիբով հային, անհատականությանը։ Նրանց չեմ դիմում, ովքեր կարան մի բան տուֆտեն, ասես ինչ ասիր, ասի դի հասարակական կարծիքը։ Մարդ, ով իրան չի համարում անհատականություն, դրանց չեմ դիմում։ Դիմում եմ մարդկանց, ովքեր տիեզերքի առաջ, կյանքում, իր ընտանիքի առաջ, իր պատմության առաջ կայացած պատասխանատու մարդը։ Ամեն կերպ խանգարեք որևից է տոնախմբություն, որը անարգում է մեր զոհերի հիշատակը։ Այլապես մեզ էլ դրանց հետ միասին հասնում է այն, ինչ ունենք։ Ես խնդրում եմ, մի վախեցեք, չվախենալը ինչ-որ աճպարարական հնարք չի, որ ես ձեզ ձև սովորացնեմ, ուղղակի մի վախեցեք։ Ձեզ թող չթվա, որ ես երկաթից եմ, ձեզ թող չթվա, որ ես ինչ-որ ամպլուայի մեջ եմ, կորպուսկային շրջապատող ահավոր ուժեղ պաշտպանիչ, այն ինչից վախում եք, այդ նույն վնասները կարան լինեն իմ հետ էլ։ Հիմա ինչ անենք, սաղս վախենանք, նստենք ու ինչ։
Եկեք այդ դեպքում չհելեն գորանք, դեմենք սրան, դեմենք նրան։ Պրոստ ամեն մեկս մեր Facebook-ի կամ չգիտեմ որտեղ ով կա ստատուս գրենք, թե տենց մնա։ Մենք կողմ ենք բռնաբարմանը։ Ու պարզ ճակատով նայենք մեր երեխեքի աչքերի մեջ։ Հիմա հասկանում եք ամենաշատը ես ինչից եմ վախում։ Որ ես չհամոզվեմ, որ իրականում մենք հենց դրան էլ արժանի ենք։ Հիշեք միշտ, նրանք ումից դուք վախում եք, ձեր միասնությունից վախում են հարյուրապատիկ ավելի շատ։ Գնահատեք այն, ինչ դուք կաք, իսկ դուք առանձին, ունիկալ մեծ ուժ եք, յուրաքանչյուրդ, դաժեն ուռու գլուխ, ում մասին մի քիչ առաջ խոսում էի։ Պրոստ ինքը չի հասկանում այդքան, ինքը չի կարում հասկանա, դրա մորել ուռու գլուխը միրան ասում։ Դատարկա գլուխ, հաստա գլուխ, գյադա։ Այդ ասում եմ հիմա, այն ինչ դուք անում եք այսօր, վաղը կարակ դրա պատասխանատվությունը չկրեք, ենքանով, ինչքանով որ դուք փոխվել եք, մեզնից ոչ մեկ հենց հիմա, ենքան խելացի չի, ինչքան կլինի մյուս տարի այս վաղ, ամեն տարվա այդ մարդը փոխվում է, ու այդ նույն ուռու գլուխը, եթե հիմա ուռու գլուխը, ինքը կարա ճիշտ ձևով իր գիտակցությունը զարգացնի, ու մյուս տարի այսօր իմ հետ համաձայնվի, որ անցած տարի այս վաղ ինքը դատարկ գլուխ գյադա էր։ Բայց մերվել դրա հետ, որ դու դատարկ գլուխս ու տենց էլ ապրես ու պայքարես այդ կերպարիդ համար, այդ քեզ կբերի շատ ցավոտ պատմությունների։ Դուք վախում եք հայտարարել գործադուլ, դուք վախում եք դուրս գաք փողոց։ Լիքը մարդ վախում է դաժե լայքի, այն ինչ իր սրտովը։ Ես ինձ երկար կարամ խոսամ, բայց ինձ թվում է այդ էլ է ձեզ վիրավորում, որտև երկար ու մարամասն մեկ երկար ու շարունակական նույն բանը նորմալ մարդում բացատրել է, այդ վիրավորում է իր գիտակցությունը։ Մի թույլ տվեք, որ ես առիթ ունենամ վիրավորեմ ձեր գիտակցությունը մենակ նրանով, որ անընդհատ կրկնեմ, թասիբ ունեցեք, գիտակից եղեք, մի վախեցեք, դուս եկեք դուրս։ Եթե վախում եք մահանալուց, այդ ամենասարսափելին եմ ասում, հլը տուգան վել, դատ վել, գործից դուս գալ, դրանք հլը մի կողմ, ամենասարսափելին ինչը կարա ձեր համար լինի։ Ես ձեզ ասեմ, որ ավելի լավ է մահանակ, բայց կանգնած, քան վաբշե ձեր գոյությունը պաշտպանեք սողալով սրա նրա թքածի մեջ ու սրա նրա քմծի ծաղների ներքո։ Մեր տատերն ու պապերը այդ չեն սպասել մեզնից։ Մեր կերտվող պատմությունը, որը կերտում ենք հենց ինքներս, արժանի չի դրան։ Այդ շարունակությունը չի արժանի այն պատմությանը, որը մենք միշտ ունեցել ենք։ Շատ, շատ վաղուց։ Հանեք ձեր մեջից այդ մտածելակերպը, ռուսը չլինի, ով լինի, դու եղի, դու ես քո գլխի տերը։ Մեզ շատ վաղուցվանից ու մանրամասն տենց մտածված սկսել են ներարկել, որ հայը ու Հայաստանը պտի միշտ պապա ունենա, պտի միշտ մեկ իրա գլխին ըլնի, միշտ պտի գլխին տա։ Այդ որ միասնական ըլնենք, նման բան նպատակով ներարկողների գլխին ենքան կտանք, կյանքը նենց կտա դրանց գլխին, բայց մենք չենք կարում միասնական ըլնենք։ Այսօր ընդամենը պարտադիր պատվաստման դեմ անում ենք ակցիա, մինչև անելը հլը ես անձամբ հրավիրում եմ մարդկանց, նամակները մնում են անպատասխան, բայց օձ խուզողի նման այսօր հելնում ու իրանքել են առանձին այդ ակցիան անցկացնում։ Խի օձ խուզողի, որտեղ օձին խուզել պետք չի, վեկալում են օձին ու խուզում են, յանի տեսեք գործ են դրան։
Չէ, դուք եկել եք ոչխար խոզեիք, որ իրոք գործ լինի։ Ոչ թե արդեն գունավոր թութակին ներկեք։ Հիմա էլ ես լուրը։ Հիմա էլ նորությունները։ Տիգրանաշենը տվել, ես ինչ արել։ Ազգ ոտի էլ։ Ազգ ամոթը։ Զարթնեք, խելքի եկեք։ Թարմացեք, սթափվեք։ Դուք ուժեղ եք։ Դուք իրականում շատ ուժեղ եք։ Դուք ունեք մեծ պոտենցիալ։ Մտքի, ֆիզիկական ուժի կառուցելու ու պատմություն կերտելու։ Ես հորդորում եմ, կոչ եմ անում, պահանջում եմ, խնդրում եմ, խորհուրդ եմ տալի։ Խելքի եկեք, զարթնեք, մի ալարեք, տանջեք ձեզ, նեղություն տվեք ձեզ լեն օրերի խաթեր։ Մինչև դուք ինքներդ ձեզ նեղություն չտաք, լեն օր երբեք չեք տենա։ Անտարբերությունը դա ևս դավաճանությունն է։ Ոչ մի առումով դավաճան մի եղեք։ Ամսի 9-ին մենք նորից դուրս ենք գալու մեր նույն պայքարին։ Մինչև մյուս մնացած ամեն ինչը ճշտվի։ Մի ալարեք, մի վախեցեք, մի ամաչեք։ Եղեք ու մնացեք հայ կանգուն դիտակից ու ինքնասեր։ Պրոստը կանգնեք մեր կողքը։ Ոչ մի բան մի արեք, եկեք կանգնեք, այդ կարա կանեք։ Թե դրա ժամանակն էլ չունեք, թե այդ ժամին սերիալ ունեք նայելու, թե գործից հանգարդ շուտ դուրս չգաք, այն գործից, որտեղի գործատուն ձեզ ստիպում է պատվաստվել, որտեղ թքած ունի ձեր ու ձեր ընտանիքների վրա։ Իրան հետաքրքրում է մենակ իր փողը, իր շահույթը, իր բիզնեսը։ Ես չգիտեմ, ավելացնելու բան չունեմ։ Պրոստ ինչքան վատ լուր կարդում եք, մի կարդացեք ու փոխանցեք ձեր կողքինին, տեսար ինչ է եղել։ Մետ մինչև փոխանցելը մարսի, ինքդ քո մեջ մտածի, դու ինչ կարաս անես, ու արա, ու հերիքա ինձ հարցնեք, ես երկրի վիճակը ինչ հալնելու, իսկ դուք ինչ եք անում, ինչ պտի լինի։ Եթե ինձ եք հարցնում, որտև ես գոնե մի բան անում եմ, մի հարցրեք, եկեք կանգնեք կողքս։ Բա ինչ հալնելու, ես շատ գիտեմ ինչ հալնելու, ձեր անտարբերներիդ նմանների պատճառով շատ վատ ալնելու։ Օրվա բարի ժամ բոլորիդ, լավ է։